Հարգելի նախագահող, հարգելի խորհրդարան, այսօր միջադեպ եղավ եւ կարծում եմ յուրաքանչյուր իր համար ընկալեց ինչ էր կատարվում եւ մեկնաբանության կարիքը դրա չեմ զգում։ Պարզապես առավոտ ԵՄ-ում նոր մի երկու ժամ առաջ մինյութի ծանոթացա եւ մի հատված կուզեմ հնչեցնեմ, որի հեղինակն է մեր ավանդական ազգային կուսակցություններից մեկը։ Մեջբերումը մենք կկարևորենք Հայաստան-Կիպրոս կապերու ավելի ամրապնդումն ու խորացումը եւ տարակուսելի կգտնենք Հայաստանի ներքին քաղաքական տարակարծությունները, Հայաստանի եւ հայության բարեկամ երկրի հանրության ցեփականությունը դարձնելու ճիքը, որ միայն կվնասի Հայաստանի Հանրապետության միջազգային վարկին եւ հեղինակության։ Անգամ եւս կուզենք շեշտել, որ Հայաստանի եւ Արցախի համար այս ճակատագրական ժամանակահատվածին օրվա գլխավոր հրամայականը միասնականությունը եւ համախմբվածությունն է, եւ ավելի քան համոզված են, որ մեր ժողովուրդը այս միասնականություն եւ համախմբվածությունը կապահովի, կերաշխավորի եւ կներեք, եթե կոպիտ հնչի, բայց ասացվածքով ասեմ, հայտնի ասացվածքը, որ կույրին չես կարող ցույց տալ, խուլին չես կարա բացատրես, տկարամիտին չես կարա հասկացնես։ Մենք այս երևույթի հետ գործ ունենք եւ ուրեմն, երբ որ հանդիպում ենք կույրերի, խույլերի, տկարամիտների, պիտի չբանավիճենք, անիմաստ է, որտեւ դրանց ջղագրգիր արձագանքները փաստում են իրենց քաղաքական մոտալուտ վաղճանը։ Այնպես որ ես հաստատակամ պնդում եմ, որ դավաճանները, որպես կանոն, խոսում են դավաճանության մասին, հողատուները, որպես կանոն, խոսում են հողատվության մասին, ու չեմ ուզում շարունակեմ, որտեղ դրա պատմական փաստերը մենք ունենք, ով երբ ինչ հողատվել, ով ում ա դավաճանել, ով ում հետա համագործակցել, արդյունքում մեր ազգը ինչի ա հասել, մեր մեծերը ինչ անուններ են տվել, մենք դրա ժամանակն այսօր չունենք։ Ես ուզում եմ դիմեմ մեր սիրելի ժողովրդին, որ ձեր ընտրությունը դուք կատարել եք, Հայաստանում կա լեգիտիմ իշխանություն եւ դժբախտաբար կա լեգիտիմ ռևանշիզմ։ Մենք պիտի ուրեմն հարատև այսպես արձագանքենք մեր ռևանշիստների նկարտումներին եւ իրանք ինչքան շատ են ջղագրգիր դառնում, այնքան մոտենում են իրենց քաղաքական վերջնական վաղճանը։ Շնորհակալություն։ Էմմա Պալյան, խնդրեմ կենտրոնական խոսափողի մոտ համեցեք։ Հարգելի գործընկերներ,